Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է եւ ինքնիշխանության ուղի հաղորդաշարն է իրավաբան, իրավապաշտպան, պարոն Գեղամ Սիմոնյանի հետ բարձրից Գեղամ, ուրախ եմ ձեզ ողջունել նրան տապանն է։ Ողջույն, նմանապես։ Մենք ունենք այսօր քննարկելու մի շարք հարցեր, սկսում ենք Բրյուսելյան արդյունքներից, հետո կխոսենք երևի թե Թուրքիայի ընտրությունների մասին, Թուրքիայում ընտրությունների արդյունքներից, այնուհետև փորձենք տեսնել թե ինչ է սպասվում, իսկ սպասվում է հանդիպում Մոսկվայում եւ այսպես Բրյուսելյան հանդիպման արդյունքներ։ Շատ բարի։ Գիտեք, իսկապես շատ հետարքրական գործընթաց է գնում, ես կասեի բեմականացում է տեղի ունենում ըստ էության, արդեն իսկ գոյություն ունեցող պրոցեսները առավել մատչելի, առավել ցցուն ներկայացնելու համար, բայց այս ամենը, եթե մի բառով նկարագրեմ, սա ծխած ասկույթ է, որի հետևում, ինչպես ես բազմիցս նշել եմ, կայացված որոշումն է առայն, որ գործող վարչակազմը Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի ըստ էության ոչինչ չեն որոշում։ Եվ առանցքային որոշումները իմ խորին համոզմամբ կայացված են Վաշինգտոնում։ Այն հանդիպման ժամանակ, ինչի որի մասին մենք նախորդ մեր հանդիպման ժամանակ խոսեցինք, այստեղ մի զուգահեռ գնացող պրոցես է, կարծես Բրյուսելյան պրոցեսը, բայց պետք է մի բան արձանագրել, որ Բրյուսելյան պրոցեսը ի տարբերություն Վաշինգտոնյան պրոցեսի հարթակի դեր չի կատարում ֆորմալ առումով, որովհետև Բրյուսելում կարծես հրապարակվում է արդեն կայացված որոշումը, եթե Ժան Միշելի հրապարակումը հաշվի առնենք, առայն, որ կողմերը համաձայնել են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել ՀԽՍՀ սահմաններով։ Բայց ես, ինչպես ասացի, սա ծխած ասկույթ է, ըստ էության խորքում այլ որոշում է կայացված, եւ այդ որոշումը վերաբերում է Հայաստանի Հանրապետության ապագային եւ ոչ այն ապագային, որը պատկերացնում է գործող վարչակազմը կամ որը եվրոպական հարթակներում ներկայացվում է որպես հնարավոր ապագա։ Այսինքն 29,800 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստանի Հանրապետությունը, դա ժամանակ շահելու, դա իրավիճակը ռեգիոնում կառավարելի պահելու, Ադրբեջանին եւ Մոսկվային արգելափակելուն վերաբերող գործողություններ են, եւ ոչ ավելին, այսինքն մոսկովյան հարթակում քննարկված եւ իրենց լուծումները ստացած հարցերը ի սկզբանե չմոռանանք, որ արկախված էին արևմուտքում, արդյունքները 44-րդ պատերազմի չէին ճանաչվել, Արցախի վերաբերյալ կար կոնկրետ որոշակի դիրքորոշում, առայն որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, կար Լեռնային Ղարաբաղի խնդիր եւ կար Լեռնային Ղարաբաղի խնդիր, եւ այս համատեքստումը, որ մենք այս հանդիպումը պետք է դիտարկենք, որովհետեւ խնդիրը Եվրոմիության համար Ադրբեջանին հնարավորինս հեռու պահել Մոսկվայից, եւ Մոսկվային իր հերթին առավելագույնը հեռացնել ռեգիոնից, այսինքն քաղաքական դերակատարումը այլևս ռեգիոնում առայժմ արևմուտքի ընդհանուր արևմուտքի կողմից իր վրա է վերցնում Եվրոմիությունը, այսպես կոմպլիմենտար քաղաքականություն վարելով։ Ըստ էության դրանից ոչինչ չի փոխվում, որտեղ որևէ պայմանագիր, որևէ համաձայնագիր, որևէ սահմանագծում եւ սահմանազատում ՍՍՀՄ քարտեզներով տեղի չի ունենալու, չի կարող տեղի ունենալ։ Դրա մասին մենք նախորդ հանդիպման ժամանակ խոսեցինք, որ այն աշխարհակահաղական իրողությունները, որի մեջ մենք կանք, եւ այն իրողությունները, որոնք դեռևս տեսանելի չեն, բայց հնարավոր ապագայում են, հա, որպես փաստ առարկայանալու եւ նոր ենք տեսնելու, բացառում են նման զարգացումները։ Այսինքն սա ընդհանրապես ժամանակ շահելու մի փոքրիկ հանգրվան է։ Ինչի համար են ժամանակ շահում։ Ժամանակ են շահում, որ ապահովեն Ռուսաստանի հետ կապված խնդիրների վերջնական հանգուցալուծումը, ժամանակ են շահում, որպեսզի ապահովեն Թուրքիայի հետ կապված խնդիրների վերջնական հանգուցալուծումը, ժամանակ են շահում, որպեսզի Ադրբեջանի ներսում Ալիևները առայժմ, հա, այդ ռազմական կամ
ռազմատենչ ինչ ռետորաբանությունը փոխարինեն ճակերտավոր ավել առավել մեղմ ռետորաբանությամբ, ինչը պիտի զսպի հնարավոր ագրեսիան Ադրբեջանի կողմից։ Այսինքն, սա այն քայլերի շրջանակն է, որի միջոցով Եվրոմիությունը փորձում է մոդերատորի կարգավիճակում դեռևս գործել տարածաշրջանում առանց անմիջական ուղիղ մասնակցության ապահովման, քանի որ ի վերջո անմիջական ուղիղ մասնակցությունը Եվրոմիության միջոցով չէ, որ պետք է տեղի ունենա։ Օրինակ, Եվրոմիությունը ընդհանրապես սխալ ընկալում կա, որ նա քաղաքական սուբյեկտ է։ Եվրոմիությունը քաղաքական սուբյեկտ չէ, նա ընդամենը վերպետական կառույց է, կազմակերպվածք է, որտեղ պետությունները մասնակցում են, Եվրոմիության անդամ պետությունները իրենց որոշակի լիազորությունը դելեգացրել են Եվրոմիությանը, բացառապես կամ առավելապես Եվրոմիությանը վերաբերելիք հարցերի լուծման վերաբերյալ։ Արտաքին քաղաքական ուղղություններում ամեն մի արևմտաեվրոպական պետություն ըստ էության ունի իր հիմնական ուղղությունը, որը իհարկե չի շեղվում ընդհանուր որդեգրված արևմտյան քաղաքակրթական ուղղուց կամ ծիրից, բայց միևնույնն է, օրինակ դասական օրինակներ ունենք, Հունգարիայի վարկագիծը նույն ուկրաինական հակամարտության վերաբերյալ, և ասենք ունենք նույն Ֆրանսիայի կամ Գերմանիայի վերաբերմունքը նույն գործընթացի վերաբերյալ։ Նույն տրամաբանությունը գործում է այստեղ, այսինքն Եվրոմիությունը անկալել որպես մեկ միատար մարմին կամ կառույց, որի որոշումները կարող են ազդեցիկ լինել և որոշակի գործընթացների մեկնարկի հիմքը դառնալ, կարծում եմ, եթե մի քիչ ավելի կոպիտ արտահայտվեմ, գավառական մտածողության դրսևորում է։ Իրականում որոշումները տարածաշրջանում մեծ որոշումները կայացվում են Վաշինգտոնում, հիմնական որոշումները կայացվում են Վաշինգտոնում, և այդ որոշումների սպասարկողներից մեկն էլ որպես վերպետական միջազգային կառույց Եվրոմիությունն է, ոչ ավելին։ Հիմա դրանք, ինչպես ասացի, ժամանակ շահելու, ծխածածկույտ ապահովելու ֆունկցիան կա։ Այսպիսով, եթե ես ճիշտ հասկացա, դուք ասում եք, որ Արևմուտքը, Միացյալ Նահանգները և Եվրոմիությունը, նրանք փորձում են պոկել Հայաստանը և Ադրբեջանը Ռուսաստանի ազդեցությունից, որպեսզի Ռուսաստանի ազդեցությունը համենայն դեպս գոնե, եթե չենք վերցնում ամբողջ տարածաշրջանը, գոնե այս Արցախյան հարցի շրջանակներում նվազի։ Եթե այո, ապա ինչ է առաջարկում Արևմուտքը Ադրբեջանին, և ինչ է առաջարկում Հայաստանին, որպեսի դա ավելի ծանրակշիռ լինի, քան այն վտանգը, որը կարող է սպառնալ նույն Հայաստանին, Ադրբեջանի մասին չեմ խոսում, եթե նա շրջվի դեպի Արևմուտք և հրաժարվի գնալ, օրինակ, ռազմական շքերթի Պուտինի կողքը կանգնելուց։ Տեսեք, Ադրբեջանին առաջարկվում է մեկ, հիմնականում մեկ բան է առաջարկում Ադրբեջանին. չփորձել տարածաշրջանը անկայունացնել այսօր այս հանգրվանում, չփորձել հատել այն կարմիր գծերը, որը Արևմուտքը, ինչու պետք է Ադրբեջանը, որովհետև Ադրբեջանը չի կարող չլսել, որովհետև իր հիմնական ռազմավարական հովանավոր երկու, առնվազն երկուս, եթե չավելացնենք նաև Իսրայելը, երկու պետությունները, Ռուսաստանը և Թուրքիան, չեն գտնվում այն վիճակում, որ կարողանան իրեն ցույց տան այն աջակցությունը, ինչը ցուցաբերվեց 44-րդ պատերազմի ժամանակ։ Նույն կարգավիճակում է գտնվում նաև Իսրայելը, եթե հաշվի առնենք այն ներքաղաքական խորքային գործընթացները, որոնք ընթանում են և չեն մարել Իսրայելում։ Այսինքն, այն հիմնական երեք պետությունները կամ գործոնները, որոնք ուղիղ ազդեցություն ունեին 44-րդ պատերազմի նախորդած շրջանում Ադրբեջանի վրա, պատերազմի ընթացքում և դրանից հետո, այլևս այդ հնարավորությունները և ազդեցությունը և օժանդակությունը ցուցաբերելու կարողություն չունեն։ Հետևաբար Ադրբեջանը փաստացի մնացել է աշխարհակաղակական իզոլացիայի մեջ։ Սրան էլ եթե գումարենք Պակիստանում տեղի ունեցող իրադարձությունները, որոնք զուգահեռ հիմա տեղի են ունենում, ես մի անգամ դրա մասին նշել եմ, որ հնդկական մեծ հյուսիս-հարավ ծրագրի շրջանակներում Հնդկաստանը որպես իր մասնակցության և գործընկերային հարաբերությունների երաշխիք փաստացի Մեծ Բրիտանիայից պահանջեց իր պրոտեկտորատի, հա, այսպես ասած, կազմակերպում, եթե այդ բառը կարող ենք օգտագործել։ Այսինքն, պետք է սկսվի Պակիստանում մի գործընթաց, որը այլևս կթուլացնի Պակիստանի դերը տարածաշրջանում, չի վտանգի այդ մեծ պրոյեկտին արևմտյան և արևելյան, այսինքն այս գործընկերության, այս մեծ պրոյեկտին Հնդկաստանի մասնակցությունը և այն ծրագրերին, որոնք նախատեսվում են այդ պրոյեկտի շրջանակներում, դրա համար հիմա ապակայունանում է Պակիստանը, որովհետև մինչ այդ այցից հետո կամ Բորիս Ջոնսոնի այցից հետո Պակիստանում փոխվեց ղեկավար կազմը, այնտեղ չէ, եթե հիշում ենք, այնտեղ ղեկավար կազմը փոխվեց,
նախկին ղեկավարը ազատազրկվեց, հիմա ընդանում են նրա, այսպես ասած, ազատ արձակման կամ նրան քաղաքական գործընթաց վերադարձնելու գործընթացներ, որոնք ամբողջովին ապակայունացնում են Պակիստան։ Այսինքն ունենք, Ադրբեջանը ուներ 4, եթե ավելացնենք նաև Պակիստանին, 4 գործընկերներ, 4 հենարաններ, եւ 4-ն էլ այսօր գտնվում են խորը քաղաքական անկայունության տուրբուլենտության մեջ։ Հիմա տեսնենք արևմուտք Ադրբեջան ինչ երկխոսություն տեղ ունեցավ այս բրյուսելյան շրջանակներում կամ դրա շուրջ, դրանից հետո։ Արևմուտքը ասում է, որ պետք է ստեղծել միջազգային մեխանիզմներ Արցախի հայության անվտանգությունը եւ իրավունքների պաշտպանության համար։ Այսինքն արևմուտքը ասում է, Ա, կա խնդիր, Բ, այդ խնդրի համար պետք է միջազգային մեխանիզմներ լինի։ Ադրբեջանը ընդվզում է եւ ասում է, դու ներքին իմ գործերին ես խառնվում։ Ինչու պետք է Ադրբեջան, իսկ այնտեղ ունենք ռուս խաղապահներ, որոնց հետ նրանք ոնց որ թե լեզու են գտել, չեմ ուզում գնահատականներ տալ, է դա ձեր ուրեմն կամ կանեք գնահատական կտակ կամ ոչ, բայց ոչ իմ գործն է, ունեն ռուս խաղապահ, որոնց սրանք ուզում են, այսպես ասած, փոխարինեն ստեղծել։ Ինչու պետք է Ադրբեջանը գնա արևմուտքի նախանշած ուղով, ինչ ավելի ծանրակշրբան է առաջարկում արևմուտքը, որ նա կարող է գոնե ժամանակավորապես աչք փակել, չնայած ժամանակավորապես նա չի պատրաստվում աչք փակել, ասում է դու խառնում ես իմ ներքին ոչ մի աչք չի, ոչ մեկ չի պատրաստվում որևէ արդյունավետ աչք փակելու, այստեղ խնդիրը այլ կերպ է դրված, ինչպես ասացի, Ադրբեջանը կանգնած է երկընտրանքի առջև, կամ Ադրբեջանը ընդունում է այն հիմնական խաղը, այն խաղը, որը որ իրեն առաջարկվում է, դերակատարումը ավելի ճիշտ խաղի մեջ, որը իրեն առաջարկվել է, այսինքն չէ միջամտել տարածաշրջանային գործընթացներին, մնալ, այսպես ասած, պասիվ դիրքերում, կամ ինքը պետք է, հա, չի հետևում առաջարկված պայմանին կամ նախապայմանին, իրականացնում է որևէ կտրուկ գործողություն, օրինակ, հա, որևէ ռազմական էսկալացիա է սկսում կամ պատերազմական գործողություններ է սկսում, եւ այդ պահից սկսած Ադրբեջանը վերածվում է, այսինքն եթե նախկինում մինչ այսօր առնվազն Ադրբեջանը չի գնահատվում որպես ագրեսոր պետություն, այսինքն չի դասակարգվում որպես այդպիսին արևմուտքի կողմից, Ադրբեջանին որոշակի առումով դեռևս ճակերտների մեջ խնայում են, ապա դա մեկ նպատակ է հետապնդում. հավասարահեռ քաղաքականություն վարել այնքան ժամանակ, որքան դա թույլ կտա Ադրբեջանին եւ Հայաստանին, երկուսին միասին, ի թվում նաեւ Վրաստանը, որը այս վերջի շրջանում կարծես թե նորից փորձեց պոկվել արևմտյան ընդհանուր հարց իրից, վերադարձնել պայմանական ասած հարավային Կովկասը դեպի շրջել դեպի արևմուտք, այսինքն այստեղ հնարավոր է այս գործընթացը իրացնել 3-ի հետ միաժամանակ աշխատելու միջոցով։ Խնդիրը այլ բանի մեջ է, որ Ադրբեջանը ի վերջո պետք է գիտակցի եւ հասկանա, որ իր աշխարհակաղակական ընտրանքը գերսահմանափակ է, կամ ինքը համակերպվում է ապագայում իրեն տրվելիք կարգավիճակին, այն է սահմանափակվել առաջին հանրապետության տարածքի շրջանակներում, իդեպ իրենք իրենց են հրճակել առաջին իրենց հանրապետության իրավահաջորդ, որի վարչատարածքային միավորը ոչ Արցախը, ոչ Գանձակը, ոչ մեր ազատագրված տարածքները չեն մտել, հակառակը այդ ամբողջ տարածքը եղել է եւ մնում է Հայաստանի Հանրապետության։ Մենք խոսում ենք, որովհետեւ մենք խոսում ենք, նախ պարզենք մենք ովքեր խոսում են, ճիշտ է, դա շատ խոսում են ազգային, հա, ինքնիշխանությանը ձգտող, պետականությանը ձգտող շրջանակները, քաղաքական շրջանակները անձինք, գործող ադմինիստրացիան եւ նրա շուրջը կամ նրա շուրջը հավաքված, այսպես կոչված անդիմադիր խորհրդարանական կամ արտախորհրդարանական շրջանակները, իր այստեղ նշանակություն չունի, որովհետև մենք բազմիցս խոսել ենք, որ դրանք նույնական են, բոլորն էլ հանդիսանում են գործող վարչակազմի հենարանները, առանց որոնց նա մեկ վարկյան լինել ուղակի չի կարող։ Այս բոլոր շրջանակների համար Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր է, կամ մի տարածք է, որը չունի որևէ ռազմաքաղաքական, որևէ աշխարհակաղաքական հերանակարներ։ Ես հիմա ասացիս չմոռանանք այս մասը, հերանակարների տեսանկյունից հարցին առադառնալու հարցը, մենք կվերադառնանք թուրքական
ընտրությունների համատեքստում սրան, խնդրում եմ ինձ հիշեցնել, որպեսզի, հա, մենք նորից վերադառնանք այս համատեքստին, շարունակելով Ադրբեջանի, հա, ապագայի վերաբերյալ այն արդեն իսկ ձևավորված տեսլականը, այստեղ ևս մի հավելում կուզեի անել, ևս մի լրացում կամ հիմնավորում բերել. Ադրբեջանը, եթե նայենք քարտեզին, ապա մենք կնկատենք, որ փաստացի դուրս է մնացել աշխարհաքաղաքական այն ինֆրաստրուկտուրային կառույցներից կամ ճանապարհներից կամ հանգույցներից, որը իրեն առհասարակ դարձնում է անհետաքրքիր աշխարհաքաղաքական իմաստով։ Հիմա այստեղ լսողներից որոշ ոմանք կասեն, որ Ադրբեջանը ունի նավթ, գազ արևմուտքի հետ, մասնավորապես արևելաեվրոպական երկրների հետ ունի կոնկրետ ուղիղ փոխհարաբերություններ նավթի, գազի մատակարարման վերաբերյալ եւ այլն եւ այլն։ Բայց պետք է հասկանալ, որ կարճաժամկետ, հա, այս հեռանկարում, եթե Ադրբեջանի նավթային այդ տրանզիտ երկրի կամ նավթ արդյունանող երկրի կարգավիճակը որոշակի իմաստով դեռևս, հա, պիտանի է արևմուտքին, ապա շատ կարճ ժամանակ անց այդ գործոնը չեզոքանում է։ Առնվազն կամ նվազագույնը իրանական նավթի կամ գազի տարածաշրջանով դեպի արևմուտք, դեպի արևմտյան Եվրոպա գնալու պարագայում։ Իսկ այդպիսի ծրագրեր արդեն կա, եւ այդ ծրագրերը շուտով գործարկվելու են։ Հետևաբար այս օպցիան ևս դադարում է իր աշխարհաքաղաքական կամ նույնիսկ տարածաշրջանային նշանակությունը։ Այսինքն, սա էլ մեկ արգումենտ, որ մենք գիտակցենք, որ Ադրբեջանը աշխարհաքաղաքականորեն օբյեկտիվորեն դուրս է մնալու այս ենթակառուցվածքային մեգա ծրագրերից, սեղմված աշխարհագրորեն սեղմված է Կասպից կոչվող ծովին, որը ի դեպ լիճ է, ծով չէ, դեպի համաշխարհային օվկիանոս ելք չունի, եւ աշխարհագրորեն ինքը սեղմվում է դեպի Միջին Ասիա գնացող հատվածում, դեպի Կասպի ծովով այդ շրջակայքում, եւ փակվում է փաստացի հյուսիսային Կովկասի, Ռուսաստանի, հա, մասը հանդիսած հյուսիսային Կովկասի, Վրաստանի, Հայաստանի եւ Իրանի միջև։ Բարի, իմ հարցը այս է։ Եվ մի կարևոր հանգամանք է, սա էլ է պետք նաև հաշվառել, որ Ալիևի ռեժիմը քաշ գիտակցում է, որ եթե ինքը հիմա հանդիմանա այդ զարգացումներին, ապա իր սուլտանատը շատ ավելի կարճ կյանք կունենա, քան ինքը պատկերացնում է, որովհետև այդքան էլ բարդ խնդիր չէ Ադրբեջանի ներսում, հա, ձևավորել այնպիսի գործընթացներ, որոնք կբերեն սուլտանատի տապալմանը։ Մենք այսօր պետք է հասկանանք, որ արևմուտքի ձեռքում կա կոնկրետ գործիք, որը ի դեպ ամեն տարի հարստանում է նոր լրացուցիչ, եթե այսպես ասենք, օպցիաներով։ Մի գործիք, որի միջոցով Ադրբեջանին իր տեղը ցույց տալու կամ իր տեղը դնելու համար բավարար է ուղակի, հա, բարձրացնել Ալիևի ավտորիտար կառավարիչ լինելու հանգամանքը եւ այդ ուղությամբ աշխատանք տանալ։ Չէ՞ որ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ փաստացի Ադրբեջանը վերածվել է մեկ ընտանիքի կամ երկու ընտանիքների, հա, փոքրամասն ազգային փոքրամասնություններ են։ Դրա մասին քաղաքական, ես քաղաքական ուղակի մասով եմ ասում, որ երկու ընտանիքների փաստացի ոչինչ չի դարձել, իսկ եթե սրան էլ գումարենք այդ ազգային փոքրամասնություններին վերաբերող խնդիրները, ապա բավարար է մի քանի ուղղությամ, մի քանի կայծեր, եւ այդ այնպեսի բռնկում ենտեղ տեղի կունենա, որ Ադրբեջան կոչվածից ոչինչ չի մնա։ Ի վերջո, ինչը արեստական է, կենսունակ չէ։ Մենք վերադառնանք այն հարցին, որից սկսվեց այս ձեզ պատասխանը, ինչի առաջարկում արևմուտքը Ադրբեջանին եւ Հայաստանին, որպեսզի նրանք այս ուղղությանը հակված լինեն լուծումների իրանց խնդիրների, այլ ոչ թե նրան ինչի առաջարկում է Ռուսաստանը։ Դուք Ադրբեջանի մասով ներկայացրեցիք, որ հենարաններն են, ոնց որ թե արդեն հենարան չեն արդեն, եւ վտանգներ էլ կարող են լինել արևմուտքից եկող վտանգների մասին դուք խոսեցիք, թե ինչից պետք է վախենալ։ Հիմա ենք հասկանալ Հայաստանի դիրքորոշումը։ Մահակի եւ բլիթի քաղաքականությունը վարում արևմուտք Ադրբեջանի նկատմամբ։ Սա պետք է քաչ, հա, գիտակցել։ Եվ Ադրբեջանը դա լավ զգում է, մտրակներ է տեսնում, ինքը մտրակներ է տեսնում, բլիթներ տրվում են։ Մենք էլ ենք տեսնում, ընդ որում բոլորս ենք տեսնում եւ արդեն բոլորն են տեսնում։ Այո, դա բոլորն է։ Շատ կարեւոր է, որ տեսեք, եթե մենք խոսում ենք արևմուտքի քաղաքականության մասին տարածաշրջանում, ասենք նույն Ժան Միշելի մեր համար պրովոկացիոն բնույթ կրող ձևակերպումներով կամ արտահայտությամբ, մի կարևոր հանգամանք ենք բաց թողում։ Ի վերջո, եթե Ժան Միշելը նախորդիվ նշած տրամաբանությունը զարգացնելով այդ քաղաքական
այդ շղարշը ստեղծելու նկատառումներով նման ձևակերպումներ է օգտագործում, դա պեղավորվում է այն քաղաքականության մեջ, որը վարում է Եվրոմիությունը տարածաշրջանում, բայց արդյոք այն տրամադրությունները, որոնք ձևավորվում են, այսինքն ներսում, մեր մոտ, Հայաստանի ներսում, մեր ժողովրդի շրջանում, արդյոք դրանք վնասակար չեն, եթե մենք պարզ չբացատրենք, թե ինչի համար են դրանք արվում, որովհետև տեսեք, հիմա հասարակության մի մասը շատ կտրուկ կատեգորիկ վերաբերմունք ունի Եվրոմիության դիրքորոշման վերաբերյալ, այն մյուս մասը փորձում է օրինակ բացատրություններ կամ հիմնավորումներ գտնել, եւ որպես կանոն բացատրություններն ու հիմնավորումները տեղավորվում են Փաշինյանական 29840 կիլոմետրի այլանտարանքի բացակայության տրամաբանության շրջանակներում եւ մնում է այսպես ասած երրորդ եւ փաստացի միակ ըստիս ռացիոնալը, ինչի մասին մենք խոսեցինք, այսինքն այս երկու մոտեցումները ծայրահեղ են, այսինքն ծայրահեղ մոտեցումները որպես կանոն իրականության աղերս չունեն, նրանք սինթետիկ են, նրանք նպատակ քաղաքական իդեալոգիաներ են, քաղաքական ընդհանուր, հա, պրոցեսի մասը են, որը նպատակ ունի այսպես ասած ապահովել ընդհանուր բալանսը, բայց ի վերջո մենք որպես ժողովուրդ պետք է ինքներս հասկանանք, մեր համար հասկանանք, որ այս մեծ խաղի շրջանակներում մենք կարիք ունենք սուբյեկտանալու, հակառակ պարագայում խաղը կարող է գնալ մեզ զուգահեռ, եւ օրինակ ինչ որ մի պահի արևմուտքը իսկապես այլընտրանքի բացակայությունը, հա, հաշվի առնելով օրինակ իրավիճակը, տեսնի, եթե Հայաստանի Հանրապետությունը ինքը իզորի չէ, ի վիճակի չէ քաղաքականապես սուբյեկտանալու, ապա ինքը ստիպված լինի ի վերջո, հա, այդ խնդիրը, պատասխանատվությունը վերցնել իր վրա եւ իրոք գնալ մեր թշնամիների հետ մեր համար շատ անընդունելի կոմպրոմիսների։ Սա ռիսկ է, որը նաև պետք է հաշվի առնենք։ Հետևաբար, այսպես ասած, պասիվ դիտորդի կարգավիճակով սպասենք, որ ամենտեղ ամեն ինչ որոշված է եւ մենք ոչինչ, ոչ մի անելու բան չունենք, դա կարծում եմ սխալ միտք կլինի։ Բարի, սուբյեկտայնությունն ասելը դուք նկատի ունեք Ռուսաստանի պարագայում, չէ՞, Ռուսաստանի արկայության պարագայում, այսինքն Ռուսաստանից սուբյեկտայնանալու։ Այո, մենք իրականում կախյալ պետություն ենք, կախյալ պետություն ենք։ Իմաստը դա է։ Դեֆակտո օկուպացված պետություն ենք եւ սուբյեկտանալու փաստացի միակ հնարավորությունը ի ցույց դնելն է այն կամքը, որը որ պիտի գեներացնենք։ Այսինքն մենք եթե արևմուտքին ցույց չենք տալիս, որ մեր համար կան կարմիր գծեր, որ օրինակ մենք չենք մոռացել, որ մենք օկուպացվել ենք, որ մեր տարածքները բռնազավթվել եւ բռնակցվել են, որ մեզ ցեղասպանել են, որ դրա հետևանքների համար բոլորն են պատասխանատու, այդ թվում նաեւ արևմուտքը, ապա ոչ մի ռացիոնալ, ոչ մի գործողություն արևմուտքից ի օգուտ մեզ ակնկալել չենք կարող, այսինքն առաջի քայլը, որ պետք է անենք, ապա դա պետք է լինի ռուսական գաղութարար 200-ամյա լծից ազատագրվելը, սա կլինի մեսիջ աշխարհին, որը այստեղ ձևավորվել է այլևս քաղաքական գործոն, քաղաքական սուբյեկտ, ով որը ունի իր կարմիր գծերը, ում հետ ավելի նպատակահարմար է ունենալ գործընկերային հարաբերություններ, քան դառնալ նրա մանդատը կրողը կամ պրոտեկցիան իրականացնողը։ Տեսեք, դուք ասացիք, Հայաստանը պետք է կարողանա ապացուցել, բարձրաձայնել, որ օկուպացվել է նա, եւ եթե մենք սա կարող ենք լսել, ասել ու անցնել, բայց դա շատ կարեւոր է հենց այսօր, որովհետեւ Ադրբեջանը այս գործընթացով տանում է դեպի այն, որ Հայաստանը ճանաչվի հետագայում այս ստորագրելուց հետո ագրեսոր, օկուպանտ եւ հետո ինչ-որ վճարումներ կատարի։ Այո, շատ ճիշտ հիշեցիք։ Եվ եթե մենք հիմա կարողանանք այս թեզը կամ թեզ չի, սա այս իրականությունը։ Սա իրականությունը, դեռևս տեսեք, հետաքրքիրը որն է, մեր ախր մեր ժողովուրդը, հա, այս ընդհանուր այս process-ների մեջ ինքը մեղավոր չի իսկապես այնքանով, որքանով իհարկե մեղավոր չի, բայց է թողել մի կարևոր խնդիր։ Տեսեք, եթե Հայաստանի Հանրապետությունը 29840 կիլոմետր է, ոչ միայն ինքը, ինչպես բազմաթիվ անգամ նշել եւ հիմնավորել եմ, որ կենսոնակ պետություն չէ, նաեւ մի տարածք է, վերածվում է մի տարածքի, որի նկատմամբ այլևս ոչ միայն տարածքային նկարտումներ ունի, օրինակ նույն Ադրբեջանը, այլ նաեւ ունի
բռնագանձման նկարտումներ, ֆինանսական եղանակով Հայաստանի Հանրապետության ֆինանսական բեռ Հայաստանի Հանրապետության վրա դնելով Հայաստանի Հանրապետության փաստացի ինքնիշխանությունը մեկ այլ կամ այդ եղանակով զավթելու միջոց եւ հնարավորություն։ Դրա մասին օրինակ խոսեցինք մի քանի մեր նախորդ հանդիպումներից մեկին, մեկի ժամանակ մանրամասն խոսեցինք էներգետիկ խարակցիայի շրջանակներում ադմինիստրատիվ այդ արբիտրաժային գործընթացի մասին, որի շրջանակներում Ադրբեջանը դեռևս հետաքրքիր բան է տեղի ունեցել։ Փաստացի հայցը ներկայացվել է, բայց պահանջը դեռևս գումարային պահանջը չի որոշակյացվել։ Այսինքն, եթե այսպես ասեմ, որպես իրավաբան, որպես կանոն, եթե կողմ արբիտրաժային հայցը ներկայացնում, ապա նաև հաշվարկի առնվազն գոնե նախնական հաշվարկ է ներկայացնում, հա, որոշակի պահանջի որոշակի չափ է առաջադրում մյուս կողմին։ Այս դեպքում հետարքրական է, որ գործընթացը սկսվել է, բայց դեռ գումարային պահանջ չի առաջադրվել։ Հիմա հարց է առաջանում, ինչի դա տեղի չի ունեցել։ Ըստ իս դա հենց առևտրի, հա, միջոց է, մի հնարավորություն է, որը օրինակ մի գործիք է Ադրբեջանը իր համար ստեղծել, որի միջոցով օրինակ գործող ադմինիստրացիային, արևմտյան գործընկերներին ցույց է տալու, որ ես ունեմ գործիքակազմ, որը դեռևս կիրառության մեջ չեմ դրել, սակայն կդնեմ, եթե օրինակ, հա, Հայաստանի Հանրապետությունը չճանաչի իմ տարածքային ամբողջականությունը Արցախը ներառյալ, այստեղ շանտաժի մեխանիզմը երկուակի, տեսեք, կարող է ներքին հակասություն հիմա թվավորկա, այսա կբացատրեմ, տեսեք, մի կողմից ինքը պնդի այս իր հիմնական խորքային պահանջները ներկայացնի Հայաստանի Հանրապետությանը, պարտադրի դրա հաշվին իրականություն դարձնել, այսպես ասած, խաղաղության պայմանագրի կնքման որպես երաշխիք, այսինքն հետագայում հայցը չներկայացնելու որպես նախապայման, մյուս կողմից իրականում շատ լավ գիտակցում է, որ շատ լավ ինքը պլանավորում է, ծրագրում է, որ Հայաստանի Հանրապետությունը, եթե ինքը իր կողմից իրեն հրճակի կամ ճանաչի 20,800 քառակուսի կիլոմետրով տարածք եւ Արցախը փաստացի ներառված մնա Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներ, ապա այդ էներգետիկ խարիտայի շրջանակներում ներկայացված քեյսը կսկսի գործարկվել անկախ նրանից պայմանագիր կկնքվի, թե ոչ։ Բացեք, հա ինչ է նշանակում քեյսը կսկսի գործել։ Որովհետև եթե արբիտրաժային գործընթացը նախաձեռնվել է, տեսեք, եթե նախաձեռնվել է այդ գործընթացը, ապա այդ գործընթացի շրջանակներում Ադրբեջանը ներկայացնելու է օրինակ Արցախի տարածքի ներառյալ ազատագրված տարածքների շահագործման ընթացքում, անդերքի շահագործման ընթացքում ստացված եկամուտը, բաստողած եկամուտը եւ էկոլոգիային պատճառված վնասները։ Ինչը նրանք արդեն ակնարկել են։ Ինչը արդեն ակնարկել են եւ դրա մասին արդեն խոսում են։ Այսինքն փաստացի ստացվում է, այսպես ասած, պատային ցունցվանգային իրավիճակ։ Ցանկացած քայլը Հայաստանի կողմից, եթե ինքը 29,800 քառակուսի կիլոմետր տրամաբանության մեջ է գործում, չընդունելու դեպքում էլ է այդ արբիտրաժային գործընթացը սկսում, ընդունելու դեպքում էլ է այդ գործընթացը սկսում։ Ինչ պետք է անել, ուստի ինչ լուծում կա։ Ուստի լուծումը մեկն է, եղել է պատային իրավիճակը, իրականում պատային է, արեստական է, որ այդ պատային վիճակը կամ ցուցվանգային իրավիճակը, երբ որ բոլոր քայլերը տանում են դեպի պարտության։ Կա մեկ ճանապարհ, եւ այդ մեկ ուղի, եւ մեր հաղորդումն էլ է, մեր հաղորդման խորագիրն էլ է վերջո դրա մասին, ինքնիշխանության ուղին։ Ինչը ենթադրում է, որ Հայաստանի Հանրապետությունը ազատագրված տարածքները, Արցախը ամբողջությամբ, հա, պետք է հանրահռչակի որպես իր առաջին եւ միակ հանրապետության տարածքային ամբողջականության մաս, որի իրավահաջորդն է կամ նույն ինքն է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն սա այն քայլն է, որի արկայությունը եւ որը օկուպացված է եղել։ Որը օկուպացվել է հակառակ, հա, ամենաճիշտ պաշտպանությունը հարցակումն է սկզբունքով, եթե ավելի պարզ ասենք, որը փաստացի օկուպացված է եղել սկզբում բոլշևիկյան կայսրության կողմից, հետագայում բոլշևիկյան կայսրության թեթև ձեռքով հանձնվել է Ադրբեջանին եւ 90-ականների 91 թվականի ցայսօր գտնվում է, կամ այսինքն առնվազն այն հատվածը, որ օրինակ Գանձակի հատվածը դեռևս գտնվում է օկուպացիայի մեջ 91 թվականից, 20 թվականից 23 թվականը 3 տարին գտնվում է ամբողջ տարածքը ելի Ադրբեջանի օկուպացիայի ներքո։ Այսինքն մենք պաշտպանվողի անընդհատ զոհի կամ իդեալական զոհի կարգավիճակից մենք պետք է դուրս գանք, վերա դիրքավորվենք,
Gang mer Irava Khakhakan, veradarnanq mer Irava Khakhakan akunknerin, mes hara harchakenq vorpes arachin yev miak hanrapetutsyan irava hajord, zerk berenq arachin yev hanrapetutsyan irava zorutsyuna mes patkanogh tarasneri nkatmamb, yev ais hangarvanits heto Aderbejdzhani het haraberutyunnerum gortsank voch te pashpanvoghi kam idealakan zohi dirkerits yev nuyn varkagitsa nayev darsavorenk bolor gortsankerneri kam bolor khagatsogneri het haraberutyunnerum yev miayn ait depkum e vor Hayastani hanrapetutsyuna hnaravorutyun kunena darnalu kensunak petutyun linelu pitani ain mets ha infrastructura în țara grădinii vori masin meng bazmice s hoseleng, e dranov arjevori e barcațni ir arjeke. Hakarak paragayum, meng kunenang anentat, merne katmam, sohatsoh cam ugrih agresia, kunenang mezuhvat, irakan cam horinvat, pahanjner, kunenang manipulativ orakarkej, mej, nersum, mejovrti șerjanaknerum, inche kaberi antanuj, hara in degradație, e petuțian kazmakand. Hima, duca sa cic meng, e nahurtim harci jamanak, e fugesa si meng, da ceng barsadzen, duca sa cic ofci barsadzen, meng barsadzen, meng ishansune, e ceng barsadzen. Hima, ais enchvor dukner ca asricic, sa i harke petkiani ishansune. Arachine, ishansuneri kohmits meng derivas ceng lasel. Vorbește hai tarațion aș povândă cu ceam. Vorofete a cengitacțum b cen xizacum cen hamar tacvum da ane. Deci ganez aș administrațion. Voște ce hamar tacvum cam ce gitacțum. Baz motiv ancam de ramasen xosaleng. Nerans deire caianume hens Hayastan hens neranum vor Hayastani hanrapetutyuna ast eutyan datari goyutyun unenal. Serans ambosh gortsneutyan napatake. Mitvace deran. Hakarak paragayum, es molerandutyam, ha molagari molerandutyam, 29840 km taraski masin chein khosi. Da chein shrjanari. Da cheir hastsavi oynak nuyn Brussel, vorak stiper i vercho Charles Michelin, dra masin yevs khosel arten hraparakayin. Tesek hetarkir paradoksal iravichak e arachanum. Aremutk'e khosume Artsakhi subyektatsman masin. Francian, orinak, ha, parlamente mtsnum Artsakhi ankakutyune tsanachelu hartse, tev ha, da azgayin orakarkits yes vstayem chi bkhum, az mer shaheri chi bkhum yev chi bkhel, bats vorpes gortsik, vorpes khagakakan gortsik, bavakanin parz yev haskanel e te inchi hamar er arvel yev inch napataker hetapndum. Dran zugar, pastatsi aispes kochvats Hayastani karavarutyuna, aljust Hayastana aispes kochvats chi, aispes kochvats karavarutyuna Hayastani Hanrapetutyan. Anume amen inch, vorpisi aremutkin pastatsi zerki ughigh, ha, gortselu. Anmichakan gortsankerayin pokharaberutyunneri mech mtnelu hnaravorutyunits. Mi kogmits mnume kakhvats rusakan sapokits, gerkats kakhvats, menvorutyun ches karogh pokel vichakov. Tsekhi pes kpats ait sapokin, i nkatunem administratsian, voch te zhogorti kam petutyuna. Մյուս կողմից արևմուտքին ցույց է տալիս, թե իբր մենք ժողովրդավարական ենք, մենք արևմտյան արժեքներ ենք դավանում. Դուք ինչ եք կարծում, արևմուտքը սա չի տեսնում կամ չգիտի, այնտեղ միամիտ մարդիկ կան։ Ես վստահ եմ, որ հարցը ռետորական է, բոլորը հասկանում են, որ չկան։ Այսինքն, բոլորի համար այլևս պարզ եւ հասկանալի է, որ այս ադմինիստրացիան իրեն սպառել է, որ այս ադմինիստրացիան որևէ խնդիր լուծելու կարողություն չունի, որ այս ադմինիստրացիան խոչընդոտ է, որից պետք է օր առաջ, վարկյան առաջ ազատվել։ Սա ընդամենը ինչ տեղի ունեցա Բրյուսելում, ընդամենը այս վերջի ակորդն է, վերջի արարն է, որը փաստացի այլ կերպ հնարավոր չէր արձագանքել։ Հիմա պատկերացրեք, դու ձեզ արևմտյան երկրների կամ այդ նույն Եվրոմիության դերում պատկերացրեք, Հայաստանը իրեն ինքնահարչակում է 29840 km տարածք, պնդում է այդ բոլոր ամբիոններում, բոլոր հանդիպումներում, ժողովուրդը լուր փաստացի հանդուրժում է այս ադմինիստրացիայի պնդումները, եւ Եվրոմիությունը, տեսեք, ի վերջո Եվրոմիությունը կազմված է ժողովրդավարական պետություններից, ժողովրդավարական հասարակություններից, եւ
տեսականորեն, եթե այսպես նայենք, թողենք մնացած բոլոր տրամաբանությունները, լուղակի դասական իմաստով, կառավարությունները կաշկանդված են իրենց ժողովուրդների կարծիքով. Հիմա իրենք Հայաստանի Հանրապետությունը հանրահարճակելով որպես ժողովրդավարական երկիր, հրավիրելով նույն Ամերիկա ԱՄՆ-ի կողմից հրավիրելով ժողովրդավարական երկրների գագաթաժողովին, դրանով չէ Հայաստանը դիրքավորեցին որպես ժողովրդավարական երկիր. Իսկ եթե ժողովրդավարական երկիր է, ապա կառավարությունը, որը դեռևս նման հայտարարություններից հետո շարունակում է պաշտոնավարել, ենթադրում է, որ վայելում է ժողովրդի վստահությունը. Հիմա այս պայմաններում ինչ եք սպասում արևմտյան որևէ երկրից? Տարօրինակ չէ լինի, թե օրինակ Շարլ Միշելը, եթե Ժան Միշել, թե Շարլ, ես անդդ հա, կարևոր չի, մի չինովնիկ ավել, մի չինովնիկ պակա, Շարլ Միշելը ասում է այն, ինչ ասում է. Հետաքրքրական է, որ ԱՄՆ-ի դեպքում նման հետաքրքրական, այստեղ շատ կարևոր է տարբերությունը գիտակցել, ԱՄՆ-ի դեպքում նման իրավիճակ չունենք. Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում Բլինկենը ուղիղ ասաց, որ սա ընդամենը հարթակ է, որոշումները կայացնողները դուք եք, և ձեզնից է կախված, հա, ձեր հետագա ընթացքը ապագան։ Այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները, դրա համար եմ ասում, Ֆրանսիայի կամ Եվրոմիության, Ֆրանսիայի չէ, այստեղ Եվրոմիության հարթակը ընդամենը ծխածասկույտ ապավելու ժամանակ շահելու միջոց է, որովհետև որոշումը իրականում կայացված է, բայց որոշում կայացված չի նշանակում Ամերիկայի Միացյալ Նահանգները որոշել է, թե Հայաստանը ինչպիսի ապագայ է ունենալու, որոշված է, թե Ադրբեջանը ինչպիսի ապագայ է ունենալու, Ադրբեջանի մասով վստակ որոշում կա, Հայաստանի մասով ինչպիսի ապագայ ունենալու, կախված է բացառապես մեզնից։ Հիմա եթե սրանալ թղթակցենք Ջո Բայդենի հայտնի ձևակերպումը, որը տվեց Աղվանստանից զորքերը դուրս բերելուց հետո, մենք հասկանում ենք, որ այստեղ որևէ իլյուզիա չկա։ Ջո Բայդենը ուղիղ ասաց, Ամերիկայի Միացյալ Նահանգները չի պատրաստվում որևէ ժողովրդի փոխարեն պայքարել սեփական ինքնիշխանության ու պետականության համար, եթե աղվան ժողովուրդը ի վիճակի չեղավ այդ բազմամիլիարդավոր օգնությունից հետո ռազմական ներկայության պայմաններում ձևավորել ժողովրդավարական կայուն պետություն, ապա Ամերիկայի Միացյալ Նահանգները կներեք անել ուրիշ անելու բան չունի։ Հիմա նույնը մեզ է վերաբերում, եթե այս հսկայական քաղաքական դիվանագիտական դեռևս թշնամու դաշնակից հանդիսացող Հայաստանի վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից դրսևորվող այս հսկայական օժանդակության ու աջակցության ֆոնին Հայաստանի Հանրապետությունը չի սուբյեկտանում, չի ձգտում ինքնիշխանության, չի ձգտում իր պետական ինքնիշխանությունը իր պետականապատկան տարածքների նկատմամբ տարածելուն, ապա կներեք Ամերիկայի Միացյալ Նահանգները այստեղ ոչինչ անել չի կարող։ Մեզ սպասում է, եթե ոչ ոք չմեղադրի որևէ մեկին։ Մեզ սպասում է Մոսկվայում բանակցություններ։ Հիմա եկեք փորձենք հասկանալ այս ամենը, ինչ որ դուք ներկայացրեցիք, այս ամբողջ ուրեմն պաշարով, բրյուսելյան հայտարարություններով, կողմերը գնում են Մոսկվա։ Ինչ է, ուր է տանում Հայաստանին և Ադրբեջանին Մոսկվան։ Մոսկվան ընդամենը կարապի, այսպես ասած, կարապի երկ կոչված ժանրում է հիմա գործում, Մոսկվան առնվազն գոնե իր դեմքը պահելու համար, առնվազն գոնե ներ Հայաստանան, Հայաստանյան իրեն պատկանող շրջանակներին գոնե իր ներկայությունը դեռևս կամ ուժը կամ չգիտեմ կարողությունը ցուցադրելու համար և Հայաստանի ներսում դեռևս իր ցանցի միջոցով ստեղծած ներկայությունը ապահովելու համար կարիք ունի, որպեսզի այս երկու խեղկատակները հայտնվեն Մոսկվայում, որովհետև այստեղ չմտածեք, թե միայն մերն է խեղկատակ, սրանք երկուսով են խեղկատակ, եթե որևէ մեկը կասի, որ Ալիևը ինքնուրույն սուբյեկտ է և գործում է բացառապես ինքնուրույն և չունի որևէ կառավարում, ապա ես ինձ շատ հետաքրքիր կլինի, թե ինչպես է դա հիմնավորելու, որովհետև ինչպիսի սուբյեկտայնության, ինչպիսի ցածր մակարդակ ունի ըստ էության, նույնիսկ կանոնը չեմ ուզում տամ, այս ադմինիստրացիայի ներկայացուցիչը նույն կարգավիճակը ըստ էության ունի, նայ տարբերությունը մենակ մի բանի մեջ է, որ Ալիևը հնարավորություն ունի իր լսարանին պահելու կամ իր ժողովրդին պահելու այսպես կոչված ուժեղ բռունցքի տրամաբանությունը, հա, անընդհատ չարաշահելով կամ ասելով, դեռ Մոսկվա չգնաց, այդ շքերտին Մոսկվա գնալը դրա այդ նույն տրամաբանության շրջանակում է ցույց տալու, դա վերաբերում է, այստեղ վերաբերում է թե ներքին լսարանին իր, թե այսպես ասած պայմանական մեսիջը, ռևերանսը արևմուտքին, որ ես այնուամենայնիվ հասկացել եմ
դուք ինչ ի նկատի ունեք, որովհետև չմոռանանք, երբ էր մայիսի 9-ի շքերթը, դա հանդիպումից հետո էր, Ամերիկայում տեղի ունեցած ադգորզնախարարների հանդիպումից հետո էր, եւ Ալիևի չգնալը դրա նաեւ վկայությունն է, այսինքն դա ցուցադրում էր կամ ռևերանս էր արեմուտքին, որ ես այնուամենայնիվ ձեր կողմից արեմուտքին ասելով այստեղ կոնկրետ հա նշենք Ամերիկայի միացյալ նահանգներին որպես հարցի վերջնական արբիտրի եւ լուծողի, որ ես հասկացել եմ այն ազդակները ստացել եմ, խնդիրը ինձ համար պարզ է, ես պատրաստ եմ դա կատարելու, միայն թե ինձ հանկարծ այս պահին հա չնեղացնեք։ Հայաստանի վարչախումբը ինչ է ասել։ Հայաստանի վարչախումբը ոչինչ չի ասել, որովհետև ոչնչությունը ոչինչ ասել ասել ուղղակի չի կարող։ Լավ, ինչ ենք սպասում Մոսկվայից։ Սա որոնք սա վիրավորանք չի թող, որևէ մեր լսողը չմտածի, որ սա որևէ մեկին ուղված վիրավորանք է։ Ինչի համար եմ ասում։ Չէ, նրա համար չէ, որ որևէ մեկի մի բանից կաշկանդվում եմ տիկին գան։ Ուղղակի քաղաքագիտական իմաստով սրանք ոչնչություններ են։ Այսինքն սրանք չունեն ոչ մի խորգ եւ ոչ մի բովանդակություն։ Սրանք դատարկ են, սրանք ամենիսկ ամենաանտիր գաղափարը պատրաստ են արժեզրկելու, որակազրկելու։ Սրանք այնպիսի սուբյեկտներ չեն, անձինք չեն, ում հետ արևմուտքը կարող է բովանդակային խորքային զրույցի մեջ մտնել, որևէ հարաբերությունների մեջ մտնել, որտեղ նրանք շատ լավ գիտեն սրանք ով են եւ ինչի են ունակ եւ որն է իրենց մաքսիմումը։ Մոսկվայից հետո մենք դեռ չպարզեցինք, երևի մենք չենք կարող ենթադրություններով առաջնորդվել, օքեյ, մենք հասկացանք, որ Մոսկվա պետք է գնան եւ հեշտ չի լինելու։ Մոսկվայից հետո նախատեսվում է, որ Մոլդովա են գնալու, իսկ Մոլդովան այս ընթացքում մենք գիտենք, որ պոկվեց ԱՊՀ երկրների միջից դուրս եկավ եւ ընդհանրապես փորձում է քանդել Ռուսաստանի հետ իր կապերը, մի քիչ ավելի ազատ է աշկանդվածությունից։ Գնալու են Մոլդովա։ Եկեք փորձենք, եթե մի հատ sense գիծ ենք տեսնում Վաշինգտոն, Բրյուսել, Մոսկվա, որը դեռ չգիտենք ինչ արդյունք է ունենալու, եւ Վաշինգտոն, Բրյուսել, Մոլդովա, փորձենք հասկանալ, եթե մենք խոսում ենք Բրյուսելյան արդյունքների մասին եւ այնուամենայնիվ մենք չանդրադարձանք, թե ինչպիսին էին, դուք ձեր գնահատականը ես չստացա, թե հանրությունը շատ անհանգստացած է, դուք ներկայացրեցիք, որ անհանգստացած է հանրությունը այնուամենայնիվ այդ կիլոմետրերի, քառակուսի կիլոմետրերի թեմայով, հա՞։ Ոք սրտի մեր հաս մեր հանրությունը, ախր տեսեք, ես դրա համար ասացի, մեր հանրությունը 29.8.86.6 մեր հանրությունը սևեռված է 29.800-ի վրա եւ առավելագույնը, որ կարող է իրեն անհանգստացնել, դա պայմանական ասած Ժան Միշելի այդ վրիպակներ, որը կարծես հետո ինքը ուղեց, եսի նկատի ունեի ոչ թե 89, այլ 86, եւ այստեղ արագ սկսեցին մեկնաբանել, օ՜, Ֆրանսիա, նա ի նկատի չուներ Արցախը, Արցախի 3000-ը ի նկատի չուներ, ամեն ինչ շատ լավ է, նորմալ է, այսինքն այս ողորմելի, հա, գավառական պրիմիտիվ մտածողությունը մեր դժբախտությունների առանցքն է, գիտեք ինչի, որովհետեւ դա նույն տրամաբանությունն է կներեք, երբ որ տեղ գյուղի հատվածում թշնամին եկավ, փաստացի տեղադրեց սահմանային ուղեկալ, ինչին ի պատասխան Հայաստանի Հանրապետությունը իդեմս իր ոչ ու փուչ ադմինիստրացիայի հայելային տեղադրեց սահմանային ուղեկալ, դրանով փաստացի ճանաչեց Ադրբեջանի իրավազորությունը, ամբողջ հա տեղ գյուղից հետո ընկած ամբողջ հայապատկան պետականապատկան տարածքների նկատմամբ խոսույթի հանրային անհանգստությունները տարածվեց առավելագույնը 200-300 մետր տեղ գյուղի վարելահողերին վերաբերյալ, այսինքն մարդիկ ծառի թփի համար դարդ են անում, անտառը չկա, թփի համար են դարդանում, սա անհանգստությունը, որ ասում եք, ես զարմանում եմ այդ անհանգստությունը այդ ինչպես է դրսևորում, թփի համար դարդանողը անտառի մասին մոռացել է, անտառն են հատել հայրելի հայրենակիցներ, դուք թփի համար բազար եք անում, ամուտ է, վերջապես պետք է, հա, վերջապես չգիտեմ ինչ եք ուզում, ուզում եք պետություն չունենալ, տիկին գան, ուզում հասկանամ, ես մեր հանրություն կոչվածը, ի վերջո պիտի գիտակցի, որ ինքը այս գործընթացների արդյունքում կանգնած է պետություն ունենալ չունենալու ընտրության առջև, չեմ ասում սահմանային եզրին, որովհետև մի կողմում, հա, պետություն չունենալն է, երբ որ դու ոչինչ չես անում, եւ քո ամբողջ անհանգստությունները, հա, տարածվում են տեղ գյուղի 200 մետր վայելահողի մասին, կամ օրինակ
3000 մետրը չէ ամեն դեպքում ի նկատի չուներ Արցախի մասին։ Եթե ձեր մտահոգություններն ու հետ անհանգստությունը վերաբերում են միայն, հա, տեղավորում են այս նեղ շրջանակի մեջ, ապա ես դες երաշխավորում եմ, որ դուք պետություն չեք ունենալու։ Իսկ եթե դուք գիտակցում եք, որ դուք Հայաստանի առաջին եւ միակ հանրապետությունն եք, ով որի իրավունքները դեռևս գործում են, որի իրավունքներից դեռևս Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ այս ոչ ուշ ադմինիստրացիայի պարագայում գործողությունների հետևանքով դեռևս շահոնակում է պաշտպանել, կրել եւ պահպանել այդ իրավունքները, եւ եթե դուք այն ժողովուրդն եք, ով ի վիճակի է թիկունք դառնալ այդ իրավունքների իրացմանը եւ պարտադրել այդ իրավունքները աշխարհին եւ մասնավորապես թշնամիներին, ապա դու ունես մեծ, հզոր եւ կենսունակ պետություն։ Այսինքն ընտրությունը այստեղ է, կամ դու պետություն չունես, դու տարածք ես, որի վրայով քո թշնամին ազատ ելումուտ է ունենալու եւ իրականացնելու է իր շահերը եւ նույնտամենը դառնալու է սպասարկող անձնակազմ, իսկ կար ժամանակ հետո վերածվելու ես ազգային փոքրամասնության եւ ուծացվես, կամ դու տեր ես կանգնում քո իրավունքներին եւ իսկապես վերականգնում ես քո տիտղոսը, քո պետականապատկան տարածքների նկատմամբ։ Առնվազն իրավունքի մասին հրճակում կատարելով դու արդեն պահպանում ես քո սեփականատիրոջ տիտղոսը դրա նկատմամբ, եւ այլևս, հա, իր հարավորություն եւ իրավունք ես ստանում ցանկացած եղանակով քո սեփականությունը պաշտպանելու, եւ որևէ մեկը աշխարհում չի կարող քեզ այլևս, հա, ասել դու ագրեսոր ես, ինչպես Ռուսաստանը փորձեց ներկայացնել։ Հիմա տեսեք, այսինքն էս պարզ հասարակ հարցերը մեր ժողովուրդը պետք է որ հասկանա։ Չի հասկանա, ուրեմն ինչպես ասում են, մուրն իր գլուխ, հա, մեղքն իր վիզը։ Հիմա այստեղ ես հիմա էլի չասեք, որ մեր ժողովուրդը, մեր խեղճը, մեր ժողովուրդը, եկեք մեր ժողովրդին չխեղճացնենք։ Չէ, ըստ էության, տենց մենք, չէ, ես ասում եմ՝ մի վիրավորեք։ Ոչ թե ժողովրդին չի կարելի վիրավորել։ Ուզում ասեմ, դուք միշտ, ոչ թե դուք, այլ ընդհանրապես հարային խոսույթի մեջ անդադար դապատվում է ժողովուրդը, մեղք է, չի գիտակցում, շոկի մեջ է։ Ցավոք սրտի ժողովուրդը լավ է գիտակցում։ Նույնիսկ կներեք, ես էլ դեմ ասում, այսինքն այս ժողովուրդը ինքը այլևս չի կարող այդ անպատասխանատվության, հարային անպատասխանատվությունով պաշտպանվել, այսինքն դե ես ինչ անեմ, լուծվում է ընդհանուրի մեջ, ընդհանուրը ոչինչ չի անում եւ ասում են վերևները ամեն ինչ որոշված է, այսինքն այս բարթույթից կամ այս չգիտեմ այս խապկանքից խա պետք է դուրս գալ։ Հիմա այստեղ եթե այս համատեքստում եթե թույլ կտակ, մենք պայմանավորվել ենք, որ թուրքական ընտրությունների հարցին կվերադառնանք եւ այդ համատեքստում նաեւ կարադառնանք մեզ հետարքելող այս առանցքային մեզ հրանկարեն պարզապես մի փոքրիկ այսպես փակագծերում նշում անեմ, դուք ասեցիք ուծացում, մենք պետք է հասկանանք, որ մենք մեր պետականությունը չենք կարող կորցնել։ Պարոն Սիմոնյան, մենք չենք ուծացվի, եթե Աստվածը ճարասցե, մենք կհեռանանք, մենք կթողնենք, մենք կզրկվենք մեր հայրենիքից, մենք չենք կարող մնալ եւ ուծացվել ադրբեջանցիների հետ։ Ես այդպես եմ երկար։ Տիկինգանը, ուծացման տանգը շատ ավելի մեծ է։ Ուծացման մասին երբ խոսում եմ, ես ի նկատի ունեմ այն փոքր մասը հայերի, որոնք ինչ-ինչ պատճառներով կմնան դեռևս պատմական հայրենիքի տարածքի մեջ։ Խոսքով մենք կորցնելուց շատ ավելի ուծացված հայերի օրինակ ունենք այսօր Արևմտյան Հայաստանում, երբ շատերը ներկայացնում են Թուրքիան որպես 80 միլիոնոց երկիր, մոռանում են, որ թուրք բառը ով է հարցին չի պատասխանում, կամ ինչ-ինչ հարցին չի պատասխանում, պատասխանում է ինչպիսի հարցին, ով ովքեր է, ինչ ինչ, հասկանում եք, այսինքն անձին չի, գոյական չի, ացական է, թուրք բառը ացական է, թուրքը ինչպիսի բառին է պատասխանում, ասում ենք, երբ որ ասում ես թուրք, ասում ես, հասկանում ես ինչպիսի, երբ որ ասում ես ռուս, էլի չի պատասխանում, ռուսը գոյական չէ, ռուսը ացական է, էլի ինչպիսի հարցին է պատասխանում, եթե որևէ մեկը կհասկացում է, բարարաններ կան, դալի բարարան թող բացեն ուսումնասիրեն իրենց, հա, չակերտավոր ռուս դալի բարարանը։ Հիմա ասել ես ինչի մասին էր, որ ուծացման մասին ենք խոսում։ Այսօր Արևմտյան Հայաստանում այն հայերը, որոնք ցեղասպանությունից հետո մնացին, երեխաները, որոնք թաքուկ են, չէ, շատ են, շատ են, ուծացված, ուծացված են ու շատ, մենք այնտեղ միլիոնավոր ծպտյալ հայեր ունենք, միլիոնավոր, Տիկինգայանը, միլիոնավոր, այսինքն Թուրքիայում թուրք բառը դրա համար բերեցի, որպեսզի հասկանանք, դա ինքնությանը չի վերաբերում, ազգային պատկանելությանը չի վերաբերում, դա Քեմալի հորինվածներ, կամ դրանից առաջ թուրքական, այսպես Օսմանյան վերջին փուլում
Hic ուրիշ բարերով կարող եմ օգտագործեմ, բայց հիմա չեմ ուզում օգտագործեմ, նպատակը հարմար չեմ գտնում։ Կարող եմ խորանալ մինչև հասնել են նախասկիզբը, ուղղակի չեմ ուզում, որպեսզի այդ դավադրությունների տեսության մասին, ասեն էլի սկսեցին դավադրությունների տեսությունից խոսել։ Այսինքն դա կոնկրետ հատուկ աշխատանք էր, որի արդյունքում նպատակ էր դրվել Օսմանյան կայսրության տարածքում բնակվող ազգերին մի ոչնչացնելու եւ ուծացնելու եղանակով կրոնափոխելու արդյունքում, որն ավելի վաղ էր սկսել, իդեպ մինչև բյուզանդական շրջանից էր սկսել, կրոնափոխման, հետագայում ուծացման և ինքնության փոխարինման եղանակով ստեղծել մի համասեռ զանգված, որը հետո պետք է կոչվեր թուրք։ Այսինքն այս ամբողջ ճանապարհին այնտեղ մենք ունենք, եթե այսօր ուշադրություն դարձնենք, նույնիսկ Թուրքիայի ընտրություններում քեմալներն ու քլեջ դարողները իրար վիրավորում են մեկը մյուսին հայ ասելով։ Ինչի են այդպես անում։ Չէ՞ որ ոչ թե այստեղ վիրավորանքը ուղիղ ոնց որ մենք թուրք ենք ասում եւ ընկալում որպես վիրավորանք։ Նրանք էթնիկ պատկանելության մասին են խոսում։ Խոսում են գենետիկ, հա, արյուն ունենալու, հայ արյուն ունենալու մասին։ Այսինքն եթե մենք այսօր պատկերացնենք իրավիճակ, երբ որ Թուրքիայում տեղի ունենա մի process, որի արդյունքում Թուրքիան ժողովուրդ հավարանա, պայմանական ասած կամ ազատականանա, ապա վստահեցնում եմ ձեզ, մարդիկ, ովքեր այսօր թաքցնում են իրենց ինքնությունը, հնարավորություն է ստանալու այդ ինքնությունը բացահայտելու։ Եվ շատ կար ժամանակ հետո կպարզենք, որ Թուրքիայում թուրք առնասարակ գոյություն չունի, կան սելջուկների, մոգոլ թաթարների արշավանքներից հետո մնացած մի զանգված եւ ավտոխտոն հույներ ու հայներ։ Հույներ եւ հայեր, քրդեր, հույներ, հայեր։ Այսինքն թուրքը պրոստը որպես երևույթ այդտեղ գոյություն չունի։ Մենք երբ որ խոսում ենք Թուրքիայի մասին, մենք անցնում ենք, չէ՞, մեզ ներկայացնում են 80 միլիոն մի սարսուռ, մի վտանգավոր, մի գազան, մի կենթանի, որ եթե ռուսը չլինի, ինքը մեզ անպայման կուտի։ Մենք չենք կարողանում հասկանալ, որ մենք մերան ենք։ Եթե մենք հնարավորություն ունենանք, իսկ ես հիմա այդ համատեքստում եի ուզում խոսել Թուրքիայի, ես, հա, գործընկերների, հա, որ իսկ մենք իսկապես, հա, դառնանք ազգային պետություն եւ ստեղծենք ազգային կառավարություն, ով ունի երկարաժամկետ ծրագրեր, այդ թվում նաեւ ամբողջ տարածաշրջանը հայացնելու կամ արարացյան արժեբանության, տրամաբանության բերելու, հա, նպատակներ եւ հերրավար ծրագրեր, ապա եթե մենք հաշվառենք, որ դա ունենք, ապա մենք կար ժամանակ հետո, նո պայմանական, պատմական կար ժամանակ հետո հնարավոր եւ հասանելի, բայց ոչ թե ինչ-որ իլյուզոր երևակայական։ Կարճ հնարավոր պատմական ժամանակաշրջանում մենք մեր կողքը կունենանք ոչ թե ագրեսիվ տրամադրված հարևաններ, այլ արարացյան միջուկի շուրջ հավաքված, բնականորեն հավաքված, փաստացի հայկական ինքնությունը կրող ժողովուրդ, նոր մի ձևավորված ժողովուրդ, որը հայկական բարձրավանդակում ավտոխտոն է, բայց կորցրել է իր նախնական բազային ինքնությունը, հայկական ինքնությունը, սակայն մեր միջոցով հնարավորություն է ստանում ձևավորելու կամ վերականգնելու այն։ Այսինքն մենք ոչ թե մեր էքսպանսիան պայմանական եւ կոպիտ, եթե ասենք, տարածաշրջանում, ոչ թե պիտի դրսեւորի ռազմական, հա, մարտը, ռազմական եւ ռազմական գործողություններով պատերազմով, այլ մշակույթային էքսպանսիայով, արժեքային էքսպանսիայով։ Նույնիսկ դա էքսպանսիա էլ դժվար է կոչել, որովհետև դու ոչինչ չես անում, նրանք են քեզ ձգտում։ Եթե դու ձևավորում ես ազգային պետություն, եւ այդ ազգային պետությունը սկսում է ձևավորել ազգային առանցքի շուրջ ազգային արժեքներ, եւ սկսում է կոնսոլիդացնել համահայկական ողջ ներուժը իր շուրջ, ապա որոշ կարճ ժամանակ հետո այդ պոտենցիալը այնպիսի հզորություն է ձևավորում, որը դառնում է գրավիչ մնացած բոլորի համար։ Եվ դու կարիք չունես որևէ մեկին բռնազավթելու, որևէ մեկին բռնի կերպով քեզ կցելու, տարածքը պատերազմի միջոցով ազատագրելու։ Այդ նույն ժողովուրդները, որոնք վերադարձել են իրենց ինքնությանը կամ արմատին, բնականոն իրենք են ձգտելու քեզ։ Եվ ոչ թե դու ես գնալու նրանց, հա, այսպես ասած, բռնի կերպով համոզելու կամ պարտավորեցնելու, որպեսզի իրենք ապրեն քո ինքնիշխանության կամ տիտղոսի ներքո։ Այսինքն սրանք այնպիսի բաներ են, հիմա չգիտեմ, երևի մեր լսողները կասեն ֆանտաստիկայի դաշտ անցան, չգիտեմ, իրականությունից կտրվեցին, ավելի լավ է մենք մնանք մեր 29840 կիլոմետրի մեջ, ինչպես մեր վարչապետն է ասում, եթե Արարատի մասին ես խոսում, ուրեմն դու պարտադիր ուրիշ բաների մասին ես խոսում, եւ դա ասում է երեխաների շրջանում։ Ես աղետ է, լիտիկին գան, դա կանցալողներ, մանկավարներ, երեխաները միգուցե, հա, դեռ չեն հասկանում, դեռ իրանք ազդեցության տակ կարող են մնալ։ Աշխարհը պատուհանից երբ որ երևում է, պետք է հասկանաս, որ այդ պատուհանը կարող է բացվել։ Հայաստանի Հանրապետության մեջ է գտնվում Արարատ լեռը։ Այո։
Հայաստանի Արարատները, հարգելի Տիկինգյան, Հայաստանի Հանրապետություն է, եւ ով ասում է Հայաստանի Հանրապետություն չէ, ազգային դավաճան է։ Մենք խոսում ենք օկուպացրել այն եզրույթի մասին, պետք է դա հիշենք, որ դա պետք է դեռ օգտագործենք, եկեք ժամանակը շատ քիչ է մնացել, խոսենք այնուամենայնիվ, դուք խնդրեցիք, ես հիշեցնեմ, Թուրքիայում ընտրություններ եւ հեռանկարներ։ Ուրեմն եթե կարճ, ես այսպես նկարագրեմ, Թուրքիայում ընտրություններ տեղի չեն ունենում, Թուրքիայում ընտրություն չկա, Թուրքիայում չի կարող լինել ընտրություն, որովհետև Թուրքիան ավտորիտար երկիր է, Թուրքիայում իշխանությունը յուրացված է, իշխանությունը յուրացնող Էրդողանը արդեն փաստացի 20 տարի ըստ էության կառավարում է Թուրքիան, նրա ուղղահայաց կամ հորիզոնական ենթակայության տակ են գտնվում բոլորը, բոլոր քաղաքական շրջանակները, նրանք ովքեր դիմադրել են Էրդողանին որևէ ժամանակահատվածում կամ ֆիզիկապես գոյություն չունեն կամ բանտերում են։ Հիմա ես ձեզ ռետորական հարց եմ տալիս, եւ ձեզ եւ մեր հարցանը, կարող են նման երկրում լինել ընտրություններ։ Դա նման է, նույն հարցը կարող եմ նաև տալ մեզ, որպեսզի նաև մտածեն։ Հայաստանի Հանրապետությունում արդյոք երբևէ ընտրություններ եղել են, երբևէ, ներառյալ այսպես կոչված հեղափոխությունից հետո։ Չի կարող զավթված, եթե զավթված, օկուպացված, բռնազավթված, ավտորիտար, բռնատիրական երկրներում լինել ընտրություններ։ Ընտրություններում բոլոր մասնակիցները, հա, որպես կանոն եւ բացառությամբ ես կբացառությունը կասեմ, կառանձնացնեմ, որպես կանոն մասնակիցները, դրանք համակարգային, այսպես կոչված, նշանակված ընդդիմություններ են, որոնք կատարում են քաղաքական թափարգելի կամ սպոյլերի դեր։ Այսօր քլճ դարողլի կոչեցյալը ոչ այլ ինչ է, եթե ոչ թափարգելը։ Էրդողանը շատ հանգիստ կարող էր առաջի փուլով հաղթել, սակայն այն հաշվառման, որ ժողովրդական զանգվածներում արեստականորեն իր միջոցով, իր մասնակցությամբ, ղեկավարությամբ ձևավորել էին այսպես կոչված հակաերդողանյան շրջանակներ, տեսեք, տարօրինակ է, չէ՞, Էրդողանը ինքը իր դեմ փաստացի ստեղծել էր միջավայր Թուրքիայում, որի արդյունքում առաջ բերի նոր, այսպես ասած, քաղաքական իդեալագեմաներ, ուղղություններ, տրամաբանություններ, որոնց միջոցով ինքը կարողանա հետագայում առավտրի մեջ մտնի արևմուտքի հետ։ Պայմանական ասած, օրինակ, Կլեշ Դարոգլու հայտնի այդ քարտեզը, որը այսպես հա ցուցադրաբար ցույց է տալի, որպես իր մանկական երազանք Թուրքիայի վերաբերյալ, որևէ մեկը իրեն հարց տվեց, հա տեղի էս մեր այսպես կոչված ճակերտավոր քաղաքագետ իրենց համարողները, տաբեր տեսակի կլոունները կներեք արդարությանս համար, ուղղակի դժվար է էմոցիաները զսպել, դա ներկայացնում եմ որպես երկնային մանանա, Հայաստանը փրկվեց, այլևս Թուրքիան Կլեշ Դարոգլու դեպքում չի հավակնում Զանգեզուրին, Սյունիքին չի հավակնում, որովհետև այդ ճանապարհը շրջանցում է փաստացի Սյունիքը անցնում է Իրանով, Նախիջևանով եւ այլն եւ այլն, որևէ մեկը իրեն իրոք լուրջ հարցեր տալիս է, թե չէ, ընդհանրապես քաղաքական միտքը մերզանում մեռած է, թե դեռ ինչ-որ ողջության կամ կենթանության նշաններ տալիս է, որևէ մեկը չի հասկանում, որ դա Էրդողանի պլան B սցենարն է, որի պարագայում ինքը հնարավորություն է ստանում Հայաստանը փաստացի այլ եղանակով սեղմելու, իր մեջ կորցնելու, երկուսի միջև, այսպես ասած, սեղմելու, 29000 քառակուսի կիլոմետր տրամաբանության շրջանակներում ամրագրելու, խորտակելու կամ ողողելու թուրքական ծովով, շրջանց ապահովելու այդ հիմնական կոմունիկացիաների շրջանցումը Հայաստանի, դրանով ընդհանրապես առհասարակ իջացնելով կամ արժե զրկելով Հայաստանի գինը, որը ինչի արդյունքում էլ իրեն հնարավորություն է տրվելու Հայաստանը փաստացի հոշոտել յուրացնել, ինչպես ցանկանա, որևէ մեկը հասկանում է, թե դա ինչ ծրագրի մասին է խոսքը, որևէ մեկ իրեն հարց տալիս է, թե ինչի է օրինակ նույն Էրդողանը Ստամբուլյան միջանց կոչվածը փորում, ջրանց կոչվածը փորում, այն ջրանցքը, որի վերաբերյալ ադմիրալները ընդվզեցին եւ այդ ադմիրալները իմ ազատազրկված են։ Հիմա շատ հարցեր կան, Տիկինգյան, որոնց վերաբերյալ պետք է լուրջ հա գնահատականներ տալ։ Այս մանկամիտ գավառական, այս պրիմիտիվ խոսույթն ու խոսակցությունը, որը ասած դուք ասում եք, ողորմելի է ուղղակի։ Կապ չունի, Էրդողանն է անցնում։ Իհարկե նշանը, Էրդողանը նախ Էրդողանը անցնում է, մեկ, չի կարող չանցնել, երկուս, Էրդողանը կարող էր անցնել առաջի փուլում, սակայն դա չարեց, ասացի, որովհետև իր ստեղծած միջավայրը, հա, այսպես ասած, եթե լարում ես միջավայրը, ստեղծում ես արեստական այդ միջավայրը, ուրեմն դու սպասարկես նաև միջավայրը, եթե Էրդողանը չանցնի, եթե նկատեցիք ընտրությունների հենց վերջի երկու ժամվա ընթացքում ձայները կախարդականորեն
Ha, spes կախարդական փայտիկի ազդեցությամբ ընդ էլ մի հատ մոկուչյան կա նստած։ Չկասկացեք։ Դե ամենտեղ էլ կա հիմա։ Շատ հանգիստ նկարվեց ձայները, իջեցվեց Էրդողանի ձայները, նա ձայները մի քիչ ավելացվեց, ստեղծեցին այսպես կոչված ստատուս քվո բալանս վիճակ, որը տեղափոխեց երկրորդ փուլ։ Այսինքն գոլորշին բաց թողեցին, հիմա կանցնի երկրորդ փուլ, Էրդողանը կանցնի։ Այսինքն քլոր չանցնելու դեպքում էլ Չանցնելու չի կարող չանցնել, նախ սկսենք նրանից, որ չի կարող չանցնել։ Մեկ, երկրորդը, եթե նույնիսկ չի անցնում, օրինակ անցնում է Քլոշ Դարողլին, այդ նույն տրամաբանությունն է, ոնց որ Սերժ Սարգսյանը չանցավ, ընտրվեց Նիկոլ Փաշինյանը հեղափոխությունով։ Այսինքն այդ նույն սցենարն է, եթե տեսեք, իշխանությունը ինքը, եթե իշխանական բուրգը վերցնենք, ավտորիտար համակարգում չի ենթադրում որևէ ալտերնատիվ։ Եթե կան դիմադիր գործիչ, որը ներկայացված է նաև պարլամենտում, պարտադիր ուրեմն համակարգի ենթաստորադասական այդ համակարգի օղակներից մեկն է։ Հետևաբար Քլոշ Դարողլին չի կարող լինել անկախ ընդդիմադիր գործոն, սուբյեկտ, որը կարող է ազդել ընտրությունների արդյունքի վրա, եթե իհարկե ընտրությունների կազմակերպողը կամ այդ ռեժիմը դա չի ցանկանում։ Ուստի Հայաստանի համար հեռանկար բառն է։ Հայաստանի համար Էրդողանի հեռանկար, եթե մի քիչ ավելի, այսպես ասենք, Էրդողանի ընտրությունն առավել շահավետ է, քան Քլոշ Դարողլու։ Ասեմ ինչու։ Ասիկ։ Որտեղ Էրդողանի պարագայում Էրդողանը այսօր ընդգծված իր դիրքավորման տարիների արդյունքում, ձևավորված դիրքավորման արդյունքում ինքը հարեմուտքում ընկալվում է մեկը, ում հետ այլևս հարաբերվելու որևէ հեռանկար չկա։ Եթե սրան գումարենք նույն Բոլտոնի ստեղծած, այսպես ասած, Թուրքիայի ժողովրդավարացման պրոյեկտը կամ ակումբը, ապա մենք սկսում ենք հասկանալ, որ Էրդողանի Թուրքիայի պարագայում, Էրդողանի Թուրքիայի կազմակերպումը և իմ ասած սցենարների զարգացումը, պրոհայկական սցենարների զարգացումը առավել քան իրատեսական է։ Դրան էլ կարելի էլի մի բան թղթակցել։ Նույն Էրդողանը ինքը անցյալ տարի մայիսին այս ժամանակահատվածում իր կուսակցության առջև ելույթում արձանագրեց երկու կարևոր հանգրվանային կետ, որ մնացածը կարևոր չէր, ինչ ասաց։ Ասաց հետևյալը. «Ինձ մեղադրում են, որ ես խախտել եմ Քեմալի կտակը, որովհետև ես մտա հարավային Կովկաս, ես Սիրիայում եմ»։ Բայց չէ՞ որ նույնը արել էր նաև Քեմալը։ Հետո շարունակեց մի այդ նյութը զարգացնելուց ամփոփելուց հետո հաջորդ, հա, հանգրվանային նյութին եկավ, հասավ կամ կետին, երբ ասեց, որ այդ 2023 թվականի հոկտեմբերի 19-ն է, եթե չեմ սխալվում, Թուրքիայի հանրապետության հիմնադրման 100-րդ տարեդարձն է, ու ինքը իր կուսակիցներին դիմելով ասաց հետևյալը, ասաց, եթե դուք կարծում եք, որ 100-ամյակը մենք անխոչնդոտ դիմավորելու ենք եւ սահուն անցնելու է, դուք չարաչար սխալվում եք, մենք մեծ աշխատանք ունենք անելու։ Այսինքն Էրդողանը հստակ քաշ դիտակցում է, որ Թուրքիայի վերակազմակերպման, կոնֆեդերատիվ կառույցի բերելու հերավար ծրագիր կա, եւ այդ ծրագրի վերաբերյալ կա որոշում։ Եվ եթե Էրդողանը մնում է իշխանության, ապա այդ ծրագրի գործարկման, հա, այսպես ասած, մեկնարկը էս, հա, դառնա դրա այդ մեկնարկը, ստարտը։ Եթե մինչեւ էս Էրդողանը փորձում էր մանևրեր արևմուտք, Մոսկվա, հա, Չինաստան, Պեկին, այս երանկյունում մեջ իր տեղը փորձում էր գտնել եւ 20 թվականին ռուսների հետ սանձարարեցին պատերազմ, որովհետեւ մտածեցին, որ Պեկինի գնացքը առավել իրենց համար առավել օգտակար է եւ պիտանի, ապա այդ դրանից հետո սկսեցին հասկանալ, որ այս պրոյեկտը կենսոնակ չի, որովհետեւ Պեկինի գնացքը լոկոմոտիվ չունի։ Վագոնները կան, լոկոմոտիվը չկա։ Ռելսերը կան, լոկոմոտիվը չկա։ Հիմա այս ընկերները ամեն ջանք գործադրելու են, որպեսզի Թուրքիան, հա, շարունակի լինել որպես պետություն։ Ախր մեզ ինչի է թվում, որ մենք չենք լինելու պետություն։ Ախր սրանք չեն լինելու պետություն, տիկին գանը, սրանց արջևա դրված գոյաբանական խնդիր, նույն Ռուսաստանի համարա դրված գոյաբանական խնդիր, լինել չլինելու խնդիր որպես պետություն։ Նույն Պրիգոժինները պատահական չեն խոսում դրա մասին, նույն Ռուսաստանի ներսում այդ խոսույթը պատահական չէ։ Նույնը Թուրքիայում է տեղի ունենում, նույնը տեղի ունենում Ադրբեջանում։ Ուղղակի Ադրբեջանում ասացի, որ այնտեղ ծխած ազգույթը ապավել Ալիևին հնարավորություն են տալուս ինքնա մեկուսանալու, այս պրոցեսներից հեռու կանգնելու եւ ընդունելու են կարգավիճակը, որ իր համար հետագայի համար նախատեսված Ադրբեջանին։ Այսինքն մեր այսպես կոչված չակերտավոր հարևանները կամ ռեգիոնալ գերտերությունները իրեն գոյաբանական խնդրի առջև են կանգնած, լինել չլինելու խնդրի առջև են կանգնած, եւ եթե մենք սա չենք հասկանալու, մենք անընդհատ մնալու ենք իդեալական զոհի, հա, այդ կարգավիճակում, վայ մեզ, ողորմելի է ուրեմն մեր վիճակը, ուրեմն մենք նման կնմանվենք այդ, որ ասում են զոմբի, չէ՞, շատերը երևի չեն հասկանում, որնա զոմբին։ Երբ որ մարդու միտքը մեռած է, մարմինն անզոր է, մարմինը ֆիզիկապես կարող է շարժվել, բայց միտքը չկա,
Ai efort mit că ce cald, mânațața zombie. Ima esor, iete asang zombie, iar ramvan arcume noi, Nicoli zombie, Kocharyani zombie, ce ghidem nerea zombie. Ha? Ira ca nu bolor ne zombie. Uite, mit că ce ca merele. Ca ca ghidea ca mit ca asta ni hara pe tuțunum. Arte merele ca mahamerze. Ca mi voro șergeana knercan, voreves derves arrochen, ha? Het carele voroșachi uiser capel. Te-am asin duglav ghite, chima ce asa meli govaș celini, hai, mergi mezmer adrum în vor, menco ina caja bein, mergi hosuiti jamana, mergi hosuiti jamana caja bein, e fort hișat acum, închișat acum. Te duc acasă, te duc harume, ies, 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 gara para kitsnem, ait ca acacan șarjman, araci ca șas nepatakneri. Ev derivat, ev arachelucian. Vorovetev, et ca acacan ujă mie, ca acacan ujne, vor. Vor te grele, meți Hayastani, Miațial Hayastani, Kensunak Hayastani, Taramabanuțiunul concepte. Vor mergele Soveta Hayastani, Iriava Hajor Tuțiună, Arhasadak. Mia Gorovetev es ujne vor Iriacanum, Iriacanum, Haren, Gitak Tuțian, Meci Porțume, Hay, Ashkatan Katarel, Amra Pandelu, Ain Aranska in Mitke, vor Hayastani, Hara Petuțiună, Cam Kaloghe Linel, Miațial Evujah Petuțiun, Cam Uraki, Chi Kaloghe Linel Petuțiun. Es cam cameri, ha, ceanapara, ev, tesekes, ev, cam, es sare sa meni ce animastă. Oaki, petke haskanal. Uzumesc petuțiun, et petuțiun, petke lini meți, miațial e vujah. Ești neacal, e mai survazuriți. Ești neacal, tikinga. Ești neacal, sunt sile, hai, din achit sneri, și este nevoj, mergi, e terum, inknișhancian, uri, ha, orta, șarner, e vmec, zrucume, inkirava ban, irava paștpange, ram, simunian, hai, zrucume, armergane, arachelane, barinenzes.